Այբուբենում Ա, Բ, Գ, Դ։ Այդ Դ տառից հետո ինչ տառ ա գալի։ Կյանքից հետո հայերին անպայման տանում են հավաքակայան, որը հեռու է ամեն վաղ, կոչվում ա VIP դրախտ։ Բերել ա բախտը, եկել ա վախտը, պատմեմ, թե քեզ ինչ ա հայկական դրախտը, հայերի դրախտը, VIP դրախտ ա, 20 հազար մուծում ես ու հանգիստ մտնում ես, դրախտում վերջնի օգոստոս ա, հայերի հագին Hugo Boss ա, Սևանա լիճը օվկիանոս ա, պարտքով փողը առանց տոկոս ա, հաշվի չը միշտ հակառակ ա ֆռում, թրաշը մի օրվա ա գալիս ու կանգնում, զիբիլին իրար ա տանում ու թափում, զոքանչ դրախտում ընդհանրապես չի լինում, խորովածը դրախտում ծամոնն ա, որ ծամողը կյանքում չչաղանա, սաղին ի վեգը սպիտակ գույն ա, ապե հələ դու խորացի ինչ թույն ա։ Ահա, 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 դրախտում սաղ հայերը green card ունեն, սաղ հայերը Մոսկվայի գրանցում ունեն, պասպորտում ցմահ կպած Շենգեն ունեն, ումին ես զգում դրած գործեր ունեն։ Ինչ գործ ունեն։ Քո գործը չի։ Իմ գործը չի։ Ինչ գործ ունես, արա դրախտում սաղ հայերը օպերա են ապրում ու սաղ օպերայի մոտ կաֆեներ են դնում, ամեն հայ Ամերիկայում 70 հազար հատ հարուստ պապ ունի ու հարուստ տատ ունի ու ամեն օր դրանցից մեկը մեռնում ա, ամեն օր մեռնում ա ու փողերը թողում ա, արա ջոկում ես հայերի համար դրախտում ինչ թույն ա, դրախտում մահ ա, ահա, դրախտում մահ ա, ահա, դրախտում մահ ա, ահա, բայց մահ ա, հայկական դրախտում ծառերի վրա, քյավաբ ա աճում, լամաջոյ ա աճում, ձմերուկը դուրի մոտ արդեն սառն ա աճում, կորիզը ծիրանից առանձին ա աճում ու արդեն ջարդած, միշուկը հանած, վրի են դառը կաշիներն էլ արդեն պոկած, ջոկում ես հավերը, ծնվում են արտերկրին արած, ու լավաշի մեջ փաթաթած, ու կարտոշկեն էլ հետը ժայթած, տղերքը ծնվում են նարկոզավարտած, ու արդեն բանակում ծառայած, ջոկում ես թե դրախտում ոնց ա սաղ մտածած։ Հայկական դրախտը շատ հարմար ա, հայ ազգի հարմար ապրելու համար ա, սաղ հայ աղջկեքի անունը Թամար ա, ու բոլորը գիտեն նրանց ձեռքի համար, տան համար, գործի տեղի համար, ու նույնիսկ կարեջի տատու տան համար ա։ Ահա, հայերը դրախտում դվիժենի են տալիս, մաշնիկը դրսից արդեն սարքած են գալիս, բանդաժներ են ընծած, շուշեկը մթացրած, ընկերուհիներն էլ արդեն հայերի կողքը նստած։ Նարուշիլովքեն էլ ջեբը։ Նարուշիլովքեն էլ ջեբը։ Ահա, ահա, բոլոր հայերի հաշիվը օբյեկտներում փակած ա, մարշրուտկեքում բոլորի տեղը ստացած ա, Սևանում քամին անջատած ա, ջուրը տաքացրած ա, արևն էլ միշտ սեպտեմբերի վրա դրած ա, ու ծովագյուղցիք էլ համեստ ու ամաչկոտ տղեկ են, ջոկում ես արա ինչ մահ ա, ահա, ջոկում ես արա ինչ մահ ա, ահա, բայց մահ ա, ահա, բայց մահ ա, ահա, բայց դու ոչ մեկին կյանքում չպատմես, թե ես դեռ ինչեր եմ պատմել քեզ, որովհետև ոչ մեկ պիտի չիմանա, որ կյանքից հետո հայերին անպայման տանում են հավաքակայան, որը հեռու է մի վաղ, կոչվում ա VIP դրախտ, ահա։